Polisiz. Bolis, bolis. Anın man makan çi. Man makan açım. Tağlan. Ta katsın dedim tağlan. Balış, balış. Polis, polis. Bu eseri lavek partisi tutu. Bazı yıkat sağsa e. Ama sağsa e sağ.
Hayatım bir. Hayatım. Direkt wieder vor, ha. Ես դուք այդ քանի որ նոր շտապ օգտվում եք, տարավ եք, ձեր ապակը Կարող մարդը բան չլինի։ Արս փեսի ավտո է եղել։
Էսի պոկ պոկ վելա թե կախացա։ Գլուշի ձելը բան չանի։ Գեղամեսկոմ, գեղամեսկոմ։ Բալիս Kani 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 Thank you.
Չէ, դες մի քսի, կանի, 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 դու ասես։ Ձևերը կսովորես։ Բանա, օրինակ, ապտո դարձ։